Եվ բնականաբար, քանի որ հոգևորականությունը չի կարողանում այդ կերպարը, Գարեգին Բեյ կերպարը մասնավորապես մաֆիոզի կերպարն է, հա, բոլորի համար դա ակնհայտ է, որ եթե տվյալ եկեղեցու առաջնորդը մաֆիոզ է և ինքն էլ բուծել է այդպես մի հոգևորականներ, որոնք իրականում հոգևոր չեն, այլ գործակատարներ են, Գարեգին Բեյի ստրուկներն են, և հլունազանդ իրակամակատարներն են դարձել, և ստիպված են անել այն, ինչ որ իրենց թելադրում է, և դա բազմից արտահայտվել է մանամանտ վերջերս բոլոր առաջնորդ. Բայց ինչի հիշեցի Ռոբերտ Քոչարյանին, որտեղ չահկապված են այս երևույթները. Տեսեք, մարդը չի ընդունում իր սխալը, չի ընդունում, նա խոսում է այնպես, ինչպես որ ինքը ոչ մի բան չի արել, ընդամենը մի մեղավոր ժողովուրդ է դեմը կանգնած, որը պարսավում է, իրեն ուզում է ինչ-որ բաների մեջ մեղադրել, սակայն ինքը անմեղսունակի մեկն է, նա ոչ մի չարություն չի արել այս ժողովրդին, և ամբողջը ուրեմն իր նկատմամբ սխալ է կատարվում. Այսինքն ցինիկ վերաբերմունքը իր այս դատավարության պրոցեսը ամբողջը ցույցվեց, և վերջի այս պատերազմից հետո լեզուն այդքան երկար է դարձել, հա, ինքը փորձում է ամբողջ սլակները ուղղել Փաշինյանի ուղղությամբ. Ուրեմն ստեղից ի՞նչ հետևություն նախ շատ պարզ, շատ հստակ երևաց, որ հենց ինքն է թաթախված այդ պատերազմի արդյունքի մեջ, որտեղ եթե մարդը փորձում է սլակները ուղղել, այնտեղ մարդի մեկի գործն է լսվում, չի լսվում պատերազմի հետ կապված ինչ-որ մի հարց, հա, այնտեղ մեղադրյալ որպես նա ներկա է, բայց նա մեղադրյալի պես չի պահում իրեն, պահում է իրեն որպես ինքը մեղադրող լինի, ինքը լինի դատախազ, դատավոր, իսկ ժողովուրդը լինեն մեղավորներ, այսինքն ամբաստանյալներ են նրանք, մարդիկ այդ 10 զոհերի հարազատները և այն, դրանք բոլորը մեղավոր մարդիկ են, ինչ իրավունք ունեն, ոնց կարող են կպնել Քոչարյանին, երբ որ ինքը սուրբ է, ինքը իրեն այդպես է ցույց տալիս, և նույնը անում է Գարեգինը, տեսեք, այ իր վտաները, իր պաշտպանները, ովքեր որ շարունակական փորձում են, չհետևելով նույնիսկ իմ հորդորներին, իրենք շարունակում են իրենց գործը, հա, վնգստոցներն են իրենց այստեղ, որ հավաքվում են Facebook-ի մեջ ու սկսում են իրենց սև գործը տանել, իրենց այս ավել պակաս բաները, ի՞նչն է դա, ոչ այլ ինչ է, եթե ոչ հենց այն հանցագործությունը, որը թույլ են տվել հանցագործ իշխանիքները, հա, այսինքն նրանք թալան են արել, սպանել են մարդկանց, ընտրություններ են կեղծել, օրենքներ են խախտել, ձեզ դարձրել են թշվառական, քշել են ձեզ, ասել են, չունեք ցանկություն ապրել թշվառ, ստրուկի կարգավիճակով միայն անձնագիր ունեցել ենք, հա, ոչ մի բան էլ չի եղել, քաղաքացին իրենից ինչ չի ներկայացել, ստրուկ, որը սուս պետք է մնար, կաշարք եթե չտար, ոչ մի գործ չէր կարող անել, ժեկիցը սկսած, վերջացած, ցանկացած ատյանում, դուք շատ լավ գիտեք, ապրում եք այնտեղ, ձեր մաշկի վրա զգացել եք, ինչ էլ կատարվում, ուրեմն ասեն գնացեք օտար երկրներ, եթե հավան չեք մեր պայմանների, և հիմա էլ նույնն են անում, իսկ Գարեգին Բեյ սադանայապաշ չգաթողի կոսը, իրեն սանդիկը տավն է, չէ, խնդրում եմ տարածեք, սպրեք, չեր արեք այդ ուղի, եթերը պիտի հազարավոր մարդիկ մեզ տեսնան, ինքը նույն սանդիկը տավն է, բնականաբար նա պետք է այս նույն ոչով, ուրեմն իրեն պաշտպանի, պատսպարվի, և խեղաթուրեն իրականությունը, պաստորեն, այն ինչ որ տեղի է ունեցել 20 տարի մեջ, 21 տարի, հա, եղավ իր Չարաբասի գաղակալության, և նույնիսկ մարդիկ գտնվեն, որոնք հիմարություններ գրեն, ուրիշին, երեք կարտացի գրարումը մեկ արելա,
Որտեսակին ձեռնադրել է Գրիգորիս արքեպիսկոպոսը, որ այժմ հանգուցյալ է, պետք է 1000 անգամ դագաղի մեջ նա շուռ գար։ Ուրեմն, չի գրում այն մասին, բայց ինչի՞, չես գրում, որ Գարեգինը ում որ ձեռնադրել է, քանի անգամ Գարեգինը պետք է դագաղի մեջ այդ դեպքում շուռ գար, երբ որ սատկի։ Ուրեմն, Գրիգորիսը պետք է գեհեզմաններից դակաղի մեջ շուռ գա, դրա համար որ տեսակին է ձեռնադրել քահանը, որը ծառայում է Աստծուն եւ մեր ժողովրդին, ճշմարտությունը խոսելու համար, ազնվությունը խոսելու համար, դրա համար պետք է Գրիգորի Սփազանը հանգուցյալ դակաղի մեջ շուռ գա։ Ուրեմն տեսեք, նույնիսկ այս մարդիկ այդ աստիճանի լկտի, ամբարտավան, անմաքուր, պիղծ, որ թույլ են տալիս նույնիսկ հանգուցյալներին, ուրեմն այդպես ասած վիրավորանքներ հանգուցյալների հասնել։ Եվ այստեղ շատ կարևոր հարց է, որ այսօրվա եկեղեցին, ինչպես ասեցի, լայն զանգվածների համար չէ, որտեղ շատ մարդիկ գալիս են եկեղեցի եւ դրանք այնտեղ երբեք չեն գտնում այն, ինչի համար որ եկեղեցին պետք է ծառայի. Ոչ հոգևոր հանգստություն, ոչ մխիթարան, ոչ միջոր հարցով դիմելու օգնություն, նույն այդ սոցիալական հարցերով։ Եվ այդ իսկ պատճառով մեր ժողովրդի շատ ստվար մեծ զանգվածը ժողովրդի գնացել է դեպի աղանդավորականություն։ Այսինքն սա կարելի է ասել այն ցավոտ հարցն է, որը հուզում է ցանկացած հայ մարդու։ Ես իմացել եմ այն ընտանիքներ, որտեղ նույնիսկ ամուսին աղանդի մեջ չէ, բայց կինը գնում է աղանդավոր տարածել եւ տան մեջ ամբողջ օրը կռիվ էր, վեճ էր եւ այլն։ Այս պատճառները ակնված են մի շատ պարզ երևույթի մեջ։ Եկեղեցին իր տեղում չի, այսինքն եկեղեցականները, եկեղեցին ասելով ես նկատի ունեմ, որ եկեղեցականներն են, չէ՞, որ նրանք են կյանք տալիս այդ եկեղեցում։ Հոգևոր կյանքը, եթե իսպար բացակայում է, եկեղեցին եթե մեռյալ է, այսինքն չկան եկեղեցականներ, որոնք Աստծո խոսքն են խոսում, որոնք իրանք գնում են դեպի ժողովուրդ քարոզելու Սուրբ Ավետարանը, ծառայելու ժողովրդի, եւ այդ այսպես կոչված աղանդավորականները, դրանց լիդերները, առաջնորդները առիթից օգտվելով սկսում են որսալ, որովհետեւ բնականաբար հոգևոր սնունդը չի հասցվում, մարդիկ դժգոհ են, մարդիկ չեն ստանում այնտեղ այն, ինչի համար եկել են, եւ այսպիսով դրանք հայտնվում են տարբեր աղանդների մեջ։ Ահա թե որտեղ է ճակատամար շան գլուխը։ Ուրեմն եկեղեցին ունի շատ այսօր ցավոտ հարց, աղանդների հարց, եւ ես ասեցի, որ ես ունեմ այն լավագույն տարբերակը այս հարցը Թյուրին լուծելու աստիճանաբար, բոլորին հավաքելու եկեղեցու շուրջ, բերելու դեպի հավատք, դեպի եկեղեցին, տարբեր մարդկանց տարբեր ճանապարհով պետք է բերես դեպի Աստված։ Մեկին պետք է մի սոցիալական օգնություն անես, մյուսին պետք է ինչ-որ մի բարի խոսք ասես, դժվար ժամանակ իրակող կլինես, եւ այսպիսով մարդի կամանց կամանց մեր ժողովուրդը կկտրվի աղաններից, ես վստահ եմ, եթե եկեղեցին սկսի զբաղվել այդ նույն հոգեբանները, հա, որ այսօր կարող են եկեղեցուն կից, որպեսի ասենք իրենց օգնությունը հոգեբանի համահունչ լինի հոգևոր արժեքների, հա, ճահակասի, այս ճանապարհով նմանապես բերել եկեղեցի, այսինքն ամեն ինչ այսօր եկեղեցին պետք է անի, որ կտրվի աղանդը, մեր ժողովուրդը այլևս վերադառնա իր եկնավոր հոր տունը։ Լայն քարոզները, քարոզները այսօր այն չէ միայն, որ գիտեք, պատարակի ժամանակ քահանան կամ պատարակիչ որևէ հոգևորականը 2-3 րոպե ինչ-որ մի բան վերացական ասում է շուտ-շուտ,
ավելի շատ թղթով են կարդում, որտեղ դրանք չեն ապրում։ Եթե դու չես ապրում հոգևոր կյանքով, դու դա կարդում ես իբրև ինչ-որ դասախոսություն, հա, գրքից, այստեղից, այնտեղից վերցնում ես ու կարդում ես, որտեղ դու ինքդ այդ ապրումները չես ունեցել, դու չես ապրել։ Ինչպես կարող ես դու դա արտաբերես? Այսինքն կենթանի խոսք չկա, կենթանի խոսք չկա, եւ այս բոլորն անշուշտ գալիս է նաեւ ճեմարանական տարիներից, որ մարդիկ ոչ թե կոչումով են գալիս, ոչ թե Աստված իրենց